Վարչապետ Կարեն Կարապետյանի համար անակնկալ չէր հանրապետականի ընտրական ցուցակում չընդգրկվելը։ Այս մասին Կարապետյանը հայտնեց ԵՊՀ ուսանողների հետ հանդիպման ժամանակ նշելով. Տեղյակ էր, որ Հայաստանում 4 տարվա մշտական բնակության պահանջն ինքը չի բավարարում։ Երևանի պետական համալսարանի ուսանողը հետաքրքրվեց, իսկ որտեղ է իրեն տեսնում Կարապետյանն ապրիլի 2-ից հետո։ Եթե մեր ընտրողը հավատա մեզ, մեր այն տեսլականին, թե մենք ինչ ենք ուզում անել, ինչպես ենք տեսնում մեր երկրի զարգացումը, եւ այդ իրավունքը հանրապետականը ձեռք բերի, որպեսզի ինքը նշանակի ընտրի կառավարություն, կարծում եմ, որ հանրապետականը այսօրվա գործող թիմին կառավարության կտա հնարավորություն շարունակելու։ Մյուս ուսանողի հարցն արժանանում է ծափողությունների։ Հանրապետությունում քաղ բանտարկյալներ կան։ Անկեղծ ասեմ, չգիտեմ։ Ներեցեք, իսկ Գևորգ Սաֆարյանը, Շանթ Հարությունյանը կամ Արթուր Սարգսյանը ով են Հայաստանի Հանրապետությունում, եթե ոչ Խաղբանտարյանն են։ Վարչապետի կարծիքով կանոնավոր պետություն ունենալու համար անհրաժեշտ է մի կողմ դնել ներքին համակրանքը։ Հանրապետական Կարապետյանը հավաստիացնում է, օրենքները խախտելու ինդուլգենցիա ոչ ոք չունի։ Այլ խնդիր է, որ մենք մեկ-մեկ կարող ենք օրենքները մեկնաբանել, մեկ-մեկ օրենքները մեկի վրա կիրառել, մեկի վրա չկիրառել։ Դա էլ է իրականում վատ պրակտիկա։ Պարտադիր գանձվող 1000 դրամները զինծառայողներին կհասնեն, ուսանողներից մեկի մտահոգությունն է։ Բայց մենք վստահ չենք, արդյոք այդ գումարը հասնել է տղաներին, արդյոք այդ գումարը հասնել է սպառազինությանը, արդյոք այդ գումարը հասնել է հրաց ինֆորմացիան տալուն։ Ես համոզված եմ դրա մեջ։ Մենք փորձել ենք այն մաքսիմալ թափանցիկ կառուցել։ Կառավարիչը կենտրոնական բանկից ձևավորված ուղակե լինելու մաքսիմալ թափանցիկ ինքը հաշվետվություն է տալու։ 1000 դրամները նպատակին ծառայեցնելը մի կողմ, ծառայողները խնդիր ունեն։ Ապրիլյան քարորյա պատերազմին մասնակցած ուսանողներից մեկը դժգոհում է, զինգրքույկում համապատասխան նշումը բացակայում է։ Վարչապետը խոստանում է հարցն ուսումնասիրել։ Թափանցիկ գործելու արդյոք կենսաթոշակային ֆոնդը ուսանողների հաջորդ հարցը։ Կարապետյանը տեղեկացնում է, նախատեսում են կենսաթոշակային ֆոնդի շրջանառությամբ երկրի ներսում հարցեր լուծել։ Հիմա այդ գումարի զարգացման ֆոնդը մի քիչ ուզում ենք մեծացնել, Երևանն ու Վանաձորը մեջը մտնել, որպեսզի այս զբոսաշրջության հետ կապված խնդիրներ լուծել։ Բավականին հետաքրքիր փուլ է հավաքվելու ինվեստիաների եւ կենսաթոշակային ֆոնդում կուտակված գումարները մենք փորձել ենք աշխատացնել մեր երկրի ներսում։ Համապետական խնդիրներից զատ ուսանողներն առաջ քաշեցին նաև ներքին համալսարանական հարցեր։ Երևանի պետական համալսարանի բարձր առաջադիմություն ունեցող բոլոր ուսանողների համար զեղչ են պահանջում։ Վարչապետի ուշադրությունը հարցին ուղղում են հանդիպման ընթացքում պարզած պաստառների միջոցով։ Այդ թուրտը կտակ, որ տեսնեմ ինչ է գրել։ Տեսողությունս էլ է կառավարությունը վատացել։ Վարչապետի հավաստիացումն է, իր թիմը շահագրգռված է, որպիսի բարձր առաջադիմության ուսանողները զգան կառավարության վերաբերմունքը։ Ինչպիսին կլինի այդ վերաբերմունքը, կառավարության ղեկավարը խոստանում է ձևակերպել մոտ օրերս։